Որովհետև վարչապետը վարչապետը, նախարարը նախարարը։ Այսինքն Բեկլարյանի հետ էր դարված չպարոն վարչապետը։ Ոչ մեկի, այդ թվում նաև պարոն Բեկլարյանի։ Պարոն Տանո Մարկարյանի հետ էր։ Պարոն Մարկարյանը շատ նորմալ աշխատում է, և այդ խոսակցությունների բամբասանքները դի ավարտվում է, արդեն ժամանակը։ Պարոն Աբրամյան, 2016-ից հետո վերջո ձեզ որտեղ եք տեսնում։ Ապրեմ 14-ին, հետո կտեսնենք։ Մտածում եք ոչ է կապիտալը։ Մեր տան անպայման զարդակներ կորոշեն։ Միասին։ Պարոն Աբրամյան, գազի դիմիշին ամեն դեպքում կառավարությունն էր ժամանակ բանակցություններ էր վարում։ Եվ հետո Սերժ Սարգսյանը բանակցությունների մեջ մտավ, կարծես այդ պատմություն ստեղծեց, որ Սարգսյանը գնաց Մոսկվա կառավարության իր կառավարության ապաշնոր բանակցությունները շտկելու։ Ձեր գնահատականների մեջ խնդրում եմ կորեք։ Եվ դու դա իրավունք չունեք, եկեք էլ վաստակի, որ դուք նման գնահատական տակ կառավարությանը, մենք մեկ թիմ ենք և աշխատում ենք իշխա մեր հանրապետության, իշխա մեր ժողովրդի։ Հիմա ինչ է նշանակում, եթե նախագահ աշխատում է, օգնում է, բանակցում է, դա չի նշանակում էլ, որ մենք ապաշնոր ենք։ Նշանակում է կառավարությունը շատ լավ աշխատում է և շատ լավ աշխատելու է։ Ներկայացիչները ոչ պաշտոնապես, բայց ամեն դեպքում շատերն են այսպես խոսում, քննարկում, որ այդպիսով ապահովում է Ռոբերտ Քոչյանի վերադարձը քաղաքականություն։ Դուք խնդրում եմ ասել, ինչպես է գնահատում քաղաքացիություն ստեղծելու նախաձեռնությունը, որը լինել է ընդդիմադիր դիրքերում, և արդյոք Քոչյանի վերադարձի հետ համար քայլեր կա։ Մի րոպե, ես հարցում պատասխանեմ։ Ուրեմն ես ողջունում եմ յուրաքանչյուր անձի կամ քաղաքական ուժի, որը քուսակցություն կորոշի բացել, այդու նաև Վարդան Ոսկանյանին, որևէ կապ գիտեմ պարոն Քոչյանի հետ, և ընդհանրապես դա ինձ չի հետաքրքրում, ուղղակի մենք ուրախ ենք, որ քաղաքական դաշտում միասին մեկ քուսակցություն կա, և ես համոզված եմ, որ բազմաքուսակցական այս քննարկումները, այս ընտրությունների մոտը ապրիլի ամսի, որ դիտի խորհրդանական ընտրությունները, ինչքան թվով շատ կուսակցություններ մասնակցել, այնքան լավ կլի մեր երկիրը, մեր ժողովրդի համար, այնքան տապանցիկ, այնքան արդեն ընտրություններ։